հասկանամ, որ իջևանցիները ոնց կարան վարվեն դավաճանի հետ։ Շատ-շատ տեղերում ինձ ասում են, որտեղից ես, ասում եմ իջևանից եմ, կներեք եսա, ու զգում եմ, որ մարդիկ մի տեսակ հիասթափություն են ապրում իմանալով։ Երկու քայլ հետ կկանգնեք, որ խնդրեք։ Երկու քայլ։ Հա, հիմա ասեք որ դա։ Սպասեք, սպասեք։ Մի բան որ չի գալի, չի գալի, չենք։ Չենք ստիպում։ Դավաճանի պաշտպանողը դավաճանա։ Դավաճանի պաշտպանողը ցույց տա։ Ժորժան, կանեք։ Միապ մոտ։ Ասեցեք, դի գալի։